Բամբասանք սիրող քրիստոնյաներ ենք, չարություն, ատելություն սիրող քրիստոնյաներ ենք, թե Աստծո պատկերով ստեղծված մարդուն արժևորող մարդիկ ենք։ Այս 3 օրերի ընթացքում, որ համացանցը ալեկոծված, քրիստոնյան իրար հայհոյում են, ես նայել եմ միայն այն, թե մարդիկ ինչեր են գրում։ Քրիստոնյաները իրար հայհոյում են, քրիստոնյան իրար ատելության խոսք են գրում, քրիստոնյան իրար ուզում են սպանել, մորթել, ու սա նույն ազգի ներկայացուցիչները։ Եւ ասում է, դրա համար մեր մեղքերի պատճառով մեր թշնամիները ուրախացան մեր վրա։ Մենք առիթ ենք տալիս, որ սատանան ուրախանա մեզ վրա, որ մենք իբրև քրիստոնյաներ մեր բերանը չենք կարողանում փակել։ Այս խոսքը հիշեք, Գրիգոր Մագիստրոսի խոսքն է. լեզուն ոսկոր չունի, բայց շատ շատերի ոսկորներն է կոտրում։ Այս լեզուն է, որ մեր քրիստոնեական կյանքից մեզ դուրս է հանում, այլ տեղ է տանում, մենք կապ չունենք քրիստոնեության հետ։